Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Հունիսի 18-ի կեսգիշերին մոտ ներքին գործերի նախարարության ոստիկանության կոտայքի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Մայակովսկի գյուղից դեպի Զուրախպիր տանող ճանապարհի Աչակողմյան հատվածում երկու տարբեր խմբավորումներ հարցեր են պարզում եւ հնարավոր է որ զինված են։ Հասնելով դեպքի վայր, ոստիկանները պարզել են նշված վայրում հավաքված են լինելու մոտ 100-ից ավելի անձ։ Իրավապանները պահանջում են միջադեպի մասնակիցներից դադարեցնել հասարակության նկատմամբ անհարգալից վերաբերմունք ցուցաբերել, բայց ապարդյուն նրանցից մի քանիսը հարցակվում են ոստիկանության ծառայողների վրա։ Ինչից հետո ոստիկանության կոտայքի Բաժնի պետ Այվազյանը ինքնաձիգով նախազգուշական 3 կրակոց է արձակում դեպի օդ։ Կրակոցները չեն զգաստացնում նրանց եւ ոմանք անգամ հարձակվում են ոստիկանության աշխատակիցների վրա։ Ոստիկաններին հարվածող անձանցից մեկը նստում է ՎԱԶ 2121 մակնիշի ավտոմեքենան եւ փորձում է դիմել փախուստի, սակայն բաժնի պետը բռնում է դեռևս բաց վիճակում գտնվող վարորդի կողմից դուռը, փորձելով նրան կանգնեցնել, բայց վերջինս շարժի է դնում ավտոմեքենան եւ սկսում վարել։ Արդյունքում մոտ 20 մետր վարելուց հետո բաժնի պետն ընկնում է ավտոմեքենայից։ Միջադեպի արդյունքում մարմնական վնասվածքներ է պատճառվել ոստիկանության գառնիի բաժանմունքի պետ Աթաբեկյանին եւ ոստիկանության կոտայքի բաժնի պետ Այվազյանին։ Նրանք տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Ոստիկանության ծառայողներին հաջողվում է բռնություն գործադրած անձանցից մի քանիսին ձերբակալել ու տեղափոխել ոստիկանության կոտայքի բաժին։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 19-ին ժամը 23:36-ին հաղորդում էր ստացվել, որ Աբովյան քաղաքում օտարերկրացի մի քաղաքացի խնդրել է զանգահարել 102 եւ ասել, որ ոստիկան մոտենա։ Ահա զանգով մեկնած ոստիկանության աշխատակիցը բաժին է հրավիրել նշված օտարերկրացուն, ով գտնվելով հերթապամասում եւ օգտվելով հերթապահի օգնականի զբաղվածությունից եւ անուշադրությունից նախնական տվյալներով ինքնասպանություն գործելու նպատակով վերցրել է հերթապամասի սեղանի տակ գտնվող AKM տեսակի ինքնաձիգն եւ այն բերել մարտական վիճակի։ Ոստիկանության աշխատակիցները փորձել են ինքնաձիգը վերցնել նրա մոտից, սակայն այդ ընթացքում նա գրակահերթի արձակել, ինչի արդյունքում վերջինս եւ ոստիկանության երկու աշխատակիցներ ստացել են մարմնական վնասվածքներ, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 19-ին ԱԱՑ և ոստիկանության Լոռու մարզային վարչություններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Վանաձորում հայտնի Խիմզավոցցի կարատեիստ Արսենը գտնվում է Խիմզավոց թղամասի կարատեի մարզադպրոցի մոտ և զինված է։ Ոստիկաններին տեսնելով նա փորձել է դիմել փախուստի, սակայն իրավապաններին հաջողվել է կանխել դա։ Կասկածյալը չի ենթարկվել ոստիկանների օրինական պահանջին, ապա գոտկատեղից գետնին է գցել ցենքի նմանվող առարկան։ Ի վերջո իրավապանները վնասազերծել նրան, ապա ձերբակալել ու տեղափոխել ոստիկանության Տարոնի բաժին։ Ֆերման ենթարկվածը Լոռու մարզի բնակիչ 40-ամյա Արսեն Փերիխանյանն է։ Նշված ատրճանակի փամփ շտատուկում եղել է 7.65 մմ տրամաչափի 6 հատ փամփուշտ։ Դեպքի փաստով ոստիկանության Տարունի բաժնում փաստաթղթեր են ձևակերպվել, որոնք փոխանցվել են քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչություն։ Հուլիսի 25-ին կրակոցներ են հնչել Երևանում, ժամը 15:30-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանության Արաբկիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արամ Խաչատրյան 23 շենքի բակում կրակոցներ են հնչել ու կավիրավոր։ Մինչ դեպքի վայր կժամանային ոստիկաններն ու պարիկները Իզմիրլյան բժշկական կենտրոնից ոստիկանության Արաբկիրի բաժին նահանգ է ստացվել, որ հրազենային վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի, ով ինչպես պարզվեց, Երևանի բնակիչ 38-ամյա Վարդան Դավթյանն է։ Դեպքի վայրից քիչ այն կողմ ոստիկաններն ու պարիկները հայտնաբերել են Honda Magnesi ավտոմեքենա, որի վարորդի նստատեղում հայտնաբերվել են առնանման հետքեր, իսկ ավտոմեքենայի սրահում առկային եղել կրակոցի հետքեր։ Դեպքի փաստով սպանության փորձի հատկանիշներով Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Չամշյան կոմի տեղեկություններով վիրավորը Հայաստանի տարամարտի նախկին չեմպիոն է։ Հուլիսի 19-ին վիճաբանություն և ծեցկրտուք է տեղի ունեցել Չարենցավան քաղաքում։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության աշխատակիցները պարզել են, որ նույն օրը ժամը 17:30-ի սահմաններում Շամյան փողոցի 1/5 հասցեում գտնվող գերեզմանաքարերի արտադրամասի մոտ մի քանի խումբ անչափահասների միջև տեղի ունեցել վիճաբանություն և ծեցկրտուք, որի ժամանակ 16-ամյա երիտասարդը դանակով հարվածել և մարմնական վնասվածքներ է պատճառել 17-ամյա մեկալ երիտասարդի։ Նույն օրը ժամը 18:10-ի սահմաններում Չարենցավան բժշկական կենտրոնից հայտնել են, որ գյուղերից մեկում իրենց հողամասում վայր ընկնելու հետևանքով գլխի գագաթային շրջանի եւ մեջքի սալջարտ պատրված կվերք ախտորոշմամբ ծնողները բուժօգնության են տեղափոխել անչափահաս որդուն։ Ոստիկաններն ունեն կասկածներ, որ նա նույնպես մասնակից է եղել նշված միջադեպին։ Չամչյան կոմի տեղեկություններով ոստիկանների կողմից Չարենցավանի ոստիկանության ներկայացված անչափահասի մոտից հայտնաբերվել է օդաճնշիչ ատրճանակ ու ցալովի դանակ։ Կազմել են փաստաթղթեր, որոնք փոխանցվել են Չարենցավանի քնչական բաժին։ Հուլիսի 20-ին ոստիկանության Արաբկիրի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Արամ Խաչատրյան փողոցում շրջում են երկու անչափահաս աղջիկներ, ձեռքին պահած զենքի նմանվող առարկայով։ Շամշան կոմի հաղորդմամբ տեղում անչափահասների բաժանմունքի պետի գլխավորությամբ նրանք հայտնաբերվում են եւ երկուսի մոտ էլ հայտնաբերվում են ատրճանակներ։ Վերջիններս արդարացել են, թե գիշերով փողոցում են ման գալիս, իրենց ապահովության համար են կրում։
Ոստիկանության Ստեփանավանի բաժնի կողմից որպես անետ կորած որոնվում է 2003 թվականին ծնված Հայկ Մաղաքյանը։ Հայկ Մաղաքյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Ստեփանավանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։